Ողջույն, սիրելիներս։ Այսօր հոկտեմբերի 19-ն է, լուսնային 6-րդ օրը, որը սկսվում է ժամը 13:22 րոպեից մինչև հոկտեմբերի 20-ը ժամը 14:31 րոպե։ Լուսնային 6-րդ օրվա խորհրդանիշն է. ամպեր, կռունկ, Սուրբ Մարգարեական թռչուն իվիկ, կռունկը խորհրդանշում է պասիվ կանանց սկզբունքը, գամայունը լիցաբանական արարած է, էկ գլխով թռչուն, որը կարող է գուշակել ապագան։ Օրը կանցնի սահուն, հանգիստ, ուրախ և ոչ արագ։ Այսօր վստահեք ձեր ինտուիցիային և ձեր ներքին բնազդին։ Բարենպաստ օր է հետազոտական աշխատանքի, ուսման, գործնական և ընկերական շփումների, սիրո, ամուսնության և հոգևոր զբաղմունքների համար։ Երազները մարգարեական կլինեն և կարող են ցույց տալ գալիք ապագան։ 6-րդ լուսնային օրն ավելի լավ է անցկացնել հանգիստ, առանց կոնֆլիկտների, աշխատեք խուսափել աղմկոտ վայրերից։ Կարող եք վերանայել ձեր կյանքը, մտածեք ապագայի մասին և կհասկանաք ձեր կյանքի իմաստը։ Կունենաք նոր ծրագրեր, նոր մտքեր, նոր նպատակներ։ Լուսնային 6-րդ օրը բոլորը խոնարհաբար ընդունում են երկնքից եկած բոլոր պարգևները, թե լավը, թե վատը, և մենք ինքներս էլ հասկանում ենք, որ այն ինչին արժանի ենք, հենց դա էլ եկել է մեր կյանք։ Իրենց տված ամեն դաս շատ կարևոր է մեզ բոլորիս համար, նրա համար, որ երկրորդ անգամ նույն սխալը չենք անում, և նաև դա մեզ ավելի է ուժեղացնում։ Հնարավորության դեպքում հանգստացրեք ձեր մտքերը, դադարեցրեք ներքին երկխոսությունը և լսեք ինքներդ ձեզ։ Մտածեք միայն դրականի մասին։ 6-րդ լուսնային օրը ծնված մարդիկ հաճախ ունենում են բուժողի կամ էքստրասենսի ունակություն։ Նրանք ունեն լավ զարգացած ինտուիցիա և ներքին հմայք։ Նրանց կոչումը մարդկանց օգտին ծառայելն է, սակայն հաճախ նրանց կարողություններն իհայտ են գալիս միայն կյանքի երկրորդ կեսին, երբ արդեն դժվար է փոխել քո կյանքի ուղին։ Ժամադրության համար բարենպաստ օր է, այսօր կարող եք սիրո առաջին քայլերն անել։ 6-րդ լուսնային օրվա ծնված մարդիկ մինչև վերջին օրը լավ առողջություն են ունենում։ Նրանց համար, ովքեր երազում են հանգիստ, չափված կյանքի մասին, առանց ավելորդ աղմուկի ապահարսանիք մի արեք լուսնային 6-րդ օրը։ Ամուսնությունը հաջող կլինի, ամուսինները հիանալի կհասկանան միմյանց, իսկ եթե փոքր տարաձայնություններ լինեն, դրանք արագ կվերացվեն։ Կյանքը կանցնի հանգիստ ու սահուն, առանց թյուրիմացությունների։ Այսօրվա բեղմնավորված երեխան կսիրի երազել, մշտապես կերազի։ Նա ամբողջ կյանքի ընթացքում կցանկանա գտնել իդեալ, իդեալական մարդ, իդեալական տուն, աշխատանք և այլն։ Կարող է սիրել ճամփորդություն և մշտապես գտնվի ճանապարհներին։ Նա պատրաստ կլինի թողնել տունը առանց գումարի գնալ այս ու այն կողմ։ Լուսնային 6-րդ օրվա համար էզոտերիզմը նշում է, որ պետք չէ հանգստանալ փտած ծառի տակ։ Անգիտակից մարդուն չպետք է դիպչել, և ձեր կողքից հանեք այն, ինչը ձեզ ճնշում է։ Առողջություն։ Կարող եք այցելել կոսմետոլոգի մոտ, ցանկացած հակատարիքային պրոցեդուրա կտա լավ արդյունքներ։ Լուսնային 6-րդ օրը կրծքավանդակը, ուսերը, թոքերը և բրոնխները խոցելի են։ Օրը անբարենպաստ է նաև ատամների բուժման համար։ Այսօր սկսված հիվանդությունները վտանգավոր չեն և կարող են արագ բուժվել։ Ուշադիր եղեք, որպեսզի գրիպով չհիվանդանաք։ Այսօր հեշտ է հիվանդանալը։ Հարաբերություններում եղեք բարի և ջերմ։ Դրանով դուք կբարելավեք ձեր առողջությունը և նույնիսկ կերկարացնեք ձեր կյանքի օրերը։ Հիանալի օր է առօրյա խնդիրները լուծելու և տան շուրջը աշխատելու համար։ Ամեն ինչ հեշտությամբ կստացվի, իսկ տունը մաքրելը բացի կեղտից կմաքրի նաև տարածքի էներգիան։ Այսօր ոչ մի դեպքում մի ընդունեք, որ գումարը չարիք է, այլ մտածեք, թե ինչպես գումար աշխատել, այլ ոչ թե ծախսել, և այն կգա ձեզ մոտ։ Մտովի հեռացրեք բոլոր այն բացասական ծրագրերը, որոնք խանգարում են երջանիկ ապրել։ Դա կարելի է անել նաև թղթով և գրիչով։ Թղթի վրա պետք է գրեք, ես մերժում եմ մտքերը, որոնք ինձ դժվարություններ են բերում, և մերժում եմ գումարի պակասի մասին մտքերը։ Եվ այրեք այն ու թափեք մոխիրը։ Եվ կարող եք ասել, որ ես ընդունում եմ կյանքը իր բոլոր փոփոխություններով, իմ կյանքում տեղի ունեցող փոփոխությունները պետք է ապահով լինեն։ Նրանք ինձ երջանկություն և բարգավաճում են բերում։ 6-րդ լուսնային օրը շատ լավ է նոր պայմանագրեր կնքելու, նոր բիզնես սկսելու, ձեռնարկություն գրանցելու համար։
Բոլոր ֆինանսական գործերը դրական արդյունքի կբերեն։ Ընդհանուր առմամբ սա բիզնեսի համար լավագույն օրն է, ամբողջ լուսնային օրացույցում։ Դուք կարող եք պլանավորել և քայլ առ քայլ գնալ դեպի դա։ Այսօր պետք չէ պարտքով գումար տալ, քանի որ համարվում է, որ գումարի հետ մեկտեղ փոխանցում եք նաև ձեր դրամական բախտը։ Ցույց տվեք ձեր տաղանդը և կարողությունները։ Վեցերորդ լուսնային օրը լավ ժամանակ է ֆինանսական հարցերն ու խնդիրները հաջողությամբ լուծելու համար։ Ոչինչ չի կարելի վաճառել, կարող է այդ գումարը շատ արագ գնալ։ Լուսնային վեցերորդ օրվա երազները ուրախ են և շուտով իրականանում են, միայն թե պետք է գաղտնի պահեք։ Եթե երեխան ձեզ պատմել է իր երազի մասին, այն նույնպես պետք է գաղտնի մնա։ Սանրվածքները այսօր շատ բարենպաստ է կտրելու համար։ Կարող եք նաև շերտեր կտրել։ Եթե կտրեք այսօր ձեր մազերը, ապա մոտ ապագայում ֆինանսական նոր հնարավորություններ կստանաք, նոր ուղիներ կբացվեն ձեր առջև։ Բացի դա էլ այսօրվա կտրվածքը և սանրվածքը կբարելավեն ձեր առողջությունը։ Այսօրվա կտրված մազերը բավականին արագ են աճում, եթե ամեն ամիս կտրատեք ձեր մազերը, ապա նա կտա նոր և հարմարավետ կյանք ձեզ։ Մազերի ներկումը։ Այսօր բարենպաստ չէ մազերը ներկելու համար, անգամ արմատները ներկելով կարող է ֆինանսական էներգիան նվազեցնեք։ Կարող եք մեկ այլ օր ներկել ձեր մազերը։ Այսօրը նաև շատ բարենպաստ է բարեգործություններ անելու և բարեգործական ներդրումներ կատարելու համար։ Կարող եք առաջ տանել ցանկացած պրոյեկտ, որը հասարակական շահերից կբխի, և բացեք որևէ ասոցիացիաներ։ Այսօր ովքեր միայնակ են, կարող են գտնել իրենց երկրորդ կեսին։ Սիրեք միմյանց, բայց մի շղթայեք մեկդ մյուսին։ Ինչպես օրն է խորհրդանշում, միմյանց կերակրեք, բայց մի կտորից մի կերեք։ Այնպես արեք, որ ձեր սիրելին իրեն երջանիկ զգա, չէ՞ որ մենք երջանիկ ենք, երբ մեր դիմացինն է նաև երջանիկ։ Օրը ոմանց թույլ է տալիս կանխատեսումներ անել, եթե իհարկե ծնվել են այս օրը։ Նրանք կարող են իրենց և դիմացինի ապագան գուշակել։ Վեցերորդ լուսնային օրը ծնված մարդը ուզի թե չուզի էներգիայի հաղորդիչ է։ Դրա համար պետք է զգուշ լինեք, որ ձեր էներգիան չկլանեն։ Պետք է կարողանաք պաշտպանել ձեր էներգիան չարիքներից և չարերից։ Այսօրվա ծնվածների համար սերն ու ներդաշնակությունն ավելի կարևոր է, քան նյութական բարեկեցությունը։ Եվ իհարկե, այգեգործության համար այսօր կարող եք անել ձեր այգում այնինչ կցանկանաք։ Այսքանը, սիրելիներ, ձեզ հաճելի օր։